I'm at a party I don't wanna be at, and I don't ever wear a suit and tie yet. Wondering if I can sneak. Տնտեսական արդյունքների առումով ուզում եմ արձանագրել նաև, որ գյուղատնտեսական ապրանքների արտահանման ոլորտում նույնպես մենք շոշափելի շարժեր ենք ունեցել։ Մայիս ամսվա ընթացքում բուսական և կենդանական ծակման արտադրանքի արտահանումը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ աճել է 76.6%-ով, ընդ որում 86.2%-ով աճել է բուսական ծակման արտադրանքի արտահանումը, 60.9%-ով կենդանական ծակման արտադրանքի արտահանումը։ Բուսական ծակման արտադրանքի արտահանման կեսից ավելին եղել է լոլիկի մասով, արտահանումը նախորդ տարվա նկատմամբ աճել է 171%-ով, ընդ որում ես ուզում եմ արձանագրել, որ առաջին եռամսյակի տվյալներով մենք լոլիկի արտահանման շատ լուրջ անկում ունեինք, և այս անկումով մենք, այս աճով մենք ըստ էության կոմպենսացնում ենք այդ բացը։ Ելակի արտահանումը կազմել է 700,000 ԱՄՆ, որը 10 անգամ գերազանցել է նախորդ տարվա ցուցանիշը, իսկ վարունգի արտահանումը 5 անգամ գերազանցել է նախորդ տարվա նույն ամսվա ցուցանիշը, կազմելով 1.1 միլիոն ԱՄՆ դոլար։ Արտահանվել է 3.2 միլիոն ԱՄՆ դոլար արժեքով թարմցուկ, որը 1.2 միլիոն ԱՄՆ դոլարով կամ 61%-ով գերազանցել է նախորդ տարվա արտահանման ծավալը։ Հիմա գյուղատնտեսության ոլորտում հունվար-մայիսը ամփոփելով կարող ենք ասել, բուսական և կենդանական ծակման արտադրանքի արտահանման աճը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ կազմել է 11.8%, ընդ որում 12.6%-ով աճել է բուսական ծակման արտադրանքի արտահանումը, 10.2%-ով աճել է կենդանական ծակման արտադրանքի արտահանումը։ Ավելի քան հնգապատկվել է վարունգի արտահանումը, կրկնապատկվել է 5 ամսվա տվյալներով ելակի արտահանումը կրկնապատկվել է, 35%-ով աճել է թարմ ձկան արտահանումը, կազմելով մոտ 12 միլիոն ԱՄՆ դոլար։